ești tu? Ai tarsin? Ես պետք է պատասխանեմ մեր Շեքսպիրի խոսքերով. Մի խեղճ դերասան, որ իր ժամին բեմի վրա փրթվում, բորբոքվում է. Մի դերասան, որ իր ամբողջ կյանքը նվիրել է այդպես կոչված փոքր մարդկանց կյանքին, նրանց ապրումներին, նրանց տխուր ուրախ պահերին. Հավատացեք իմ խոսքին, ես էլ պատկանում եմ այդ կարգի մարդկանց։ Ֆիլմի հերոսի անունը նույնպես Մուրադ է, և ահա երբեմն փողոցով անցնելիս հանկարծ լսում եմ. Մուրադ, Մուրադ! Հետ եմ դառնում, նայում, տեսնում եմ մի խուբ մարդիկ կանգնած նայում են ինձ վրա ծիծաղով և բարձրաձայն ասում, չմռնեմ, կատաղեմ. Բայց ամենից հետաքրքիրը դա շուկան է, երբ որ ես մտնում եմ շուկա, վաճառողը տեսնելով ինձ, ճանաչելով, կանչում է մոտ և երեկայեք, կես գնով վաճառում է ինձ իր ապրանքը. Ես նույնիսկ ֆիլմի ռեժիսոր Ներսես Հովհաննիսյանին ասել եմ, լսիր, Ներսիկ, դու այդ դերակատարության համար ինձ այնքան փող չտվեցիր, որքան որ շուկան է տալիս. Էդ որ գլխիդ հետ այդպես բան պատահել, թող մարդ չիմանա. Գլուխս քեզ ղուրբան, հեղազն ինչ է որ, ահա։ Վայ, ուրեմն աղբեր է, թխի։ Ուրեմն դու մեքենայի տակ չես ընկել, չէ։ Այն մարդ ասինք չէ էլի, նետ։ Վայ, քո խիղճը կտրվի։ Հուլիսի 24-ին ժամը 19-ին